Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Գարիկը վերջապես ճիշտ քայլ արեց հանուն իր տղայի սիրո, մնաց Ռեբեկան ինչպես կարդարացնի իր և Վահեի ընկերոջ հետ կատարված դեպքը որոշ ժամանակ գաղտնի պահելը, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Սառա ջան, ինչքան բան կար ներսումդ կուտակված, լավ տեղը դրեցիր թե պապիկին, թե Գոռին, ամեն ինչ տեղը տեղին էր ու ճիշտ։ Ռեբեկա ջան, ամենաադեկվատ, առողջ դատողության տերը դու ես, Ռեբեկա ջան, սիրում եմ քո մարդ տեսակը, քո ամեն ինչը բնական, քո բնական գեղեցկությունը մի ուրիշ հմայք է տալիս քեզ, չփչացնես այն, ինչ Աստված նվիրել է քեզ, գրել է մեկ այլ հեռուստադիտող։ Աղջիկ եմ ասել է, հասնում է Գոռին, ուժեղ մնա, Սառա ջան, մի քիչ թող տանջվի, հետո կսիրես, որովհետև սիրում ես։ Եվ Սառան, և Արմանը անհայր մեծացան Միսակի պատճառով։ Արման, Էլկային չներես, ինքը քեզ դավաճանեց ամենավերջին ստոր ձևով։ Համակարծի՞ք եք, եթե ոչ, գրեք ձեր կարծիքները։